Բարի լույս եմ ասում իմ սիրելի հետևորդներին։ Ալեքսս դեռ քնած է, դրամապանակս վերցրել եմ։ Ուզում եմ գնամ տարածքի խանութներից մեկը, երբեմն ասել եմ չէ, սիրում եմ օգտվել տարբեր խանութներից ու սիրելի հետևորդներ ջան, իմ համաքաղաքացիներին առավել ևս եմ սիրում, նամանավանդ այն մարդկանց, ովքեր սիրում ու գնահատում են իմ ընտանիքը, իմ Ալեքսին ու մեզ, ինչևէ։ Եկեք ձեր հետ միասին գնանք մի հավեսով ու սիրուն խանութ, բանջարեղենի խանութ, որտեղ կա միշտ թարմ, միշտ լավ, միշտ որակյալ ու հատընտիր միրգ, բանջարեղեն, տնական մթերքներ, այսպես ասած, ոյ, ցուրտ է մեր տարածաշրջանը, երևանցիներ ջան, թե ուզում եք հովանաք, եկեք հավեսով մեր քաղաք, հովա, զովա, ես կասեի նաև ցուրտ է, դուս եկա ու շատ թաղվեցի։ Ահա, իմ տանից, այն որ գիտեմ, լավ հյուր եմ ունենալու ու ժամանակս չի ներում, գիտեմ, որ գնամ տիկին Անգինի մոտ, իրա մոտ միշտ կա ամեն ինչ, միշտ հատընտիր, որակով և ամենակարևորը ջերմ վերաբերմունքով։ Տիկին Անգինին ճանաչում են ոչ միայն իմ համաքաղաքացիները, այլ նաև դրսից եկած դաչնիկները, հա, մենք սենց ենք ասում, ես այդ բառից չեմ ամաչում, իսկ եթե մի քիչ կփորձեք ուղղել, գիտեմ, որ ասելու եմ հանգստացողներ։ Իմ տանից ինչ արագությունով որ գնում եմ փուռ հաց առնելու կամ որևիցե մի քաղցրեղեն, հենց փռի կողքին գտնվում է իմ շատ սիրելի Անգինի խանութը, հա, մենք սենց ենք ասում, Ալեքսս սենց է ասում, այն կուճուրուց ինքը սիրել ու փայփայել է Ալեքսիս ու ոչ միայն, ովքեր իրա հետ կշփվեն, գիտեն, որ այն ինչը որ ես ասում եմ, հաստատ ճիշտ եմ ասում, կտեսնեն, որ ճիշտ եմ ասում։ Իսկ ովքեր որ շփվել են, կասեն, վայ, Անահիտ ջան, էս մեր Անգինն ա, իրոք իրա տեսակն էդ ձևի ա։ Ուրեմն էս մի կուճուր խանութը միլիոն ձևի բան ունի, կոպիտ ասած, օձից ձվից հետ ունի։ Ու ամենակարևորը մեծ սեր ու ջերմություն ունի։ Տեսեք, եկա մեր տնից կենտրոնական փողոց, նայեք, էս փուռն ա, էս դեպի Երևան տանող ճանապարհը, էս էլ դեպի քաղաքի մյուս կողմը տանող ճանապարհը։ Ու մի հատ նայեք, էս կնոջ անել դնելուն ավինը դրած, անընդհատ մաքուր, դույլը կողքին, էն ամառվա շոգին, ահա, եկել թափում ա ջուր, ավելով մաքրում ու արդեն ես որ մտնում եմ էս խանութ, թթուների հոտից եմ խենթանում։ Այն Նարեկիս, եթե կամ գա, կամ ասեմ՝ Նարեկ ջան, ինչ կուզես, ասում ա՝ հո քոր Անգինի պանիրից։ Ահա, այ թե վիշնյա էի ուզում, պատվիրել էի, տեսեք ինչ ընտիր վիշնյա ա բերել, բերել են հետը, մի հատ նայեք, թե էս ինչ ա, էլ չասեմ, սիրանի մասին։ Սեզոնի համով մրգերն են, տեսեք, տարբեր գներով։ Մարդը ունի լավը, միջինը ու այդպես։ Այն օրը նեկտարն ու սալորը իրանից էի գնել, նեկտարինան, շատ, շատ, շատ համով էր։ Ահա, մանրակրկիտ ձևով փորձենք ցույց տանք։ Մի հատ էս շողշողուն գիլասներին նայեք։ Պարզ ա, որ շողշողունը շողշողուն էլ գին ա ունենում։ Ահա։ Այսօր հաստատ թուզ կերա։ Հեսա թուզ կվերցնեմ։ Դեղցը ռոմանտիկ ա, տերևը հետը։ Տեսեք, նույնի տարբեր որակը կա, տարբեր։ Կարտոֆիլը թեկուզ որ մի քիչ մանրոտ ա, բայց տեսքը ասում ա, որ շատ համով ա։ Ունի նաև կանաչեղեն, բազուկի ճար, ելակ։ Մեր լոռեցիք կասեին, «Վահնա, էս պրճկվածը կախած ուրցերին»։ Իրոք որ էլի, ժողովուրդ, այն որ մի անգամ ստեղ մտնողը, մանավանդ եթե դրսից գա, Երևանից և այլն, կամ մյուս տաք տեղերից, հաստատ չի կարա երկրորդ անգամ քաղաք մտնի, երկրորդ անգամ քաղաք մտնի ու էլի չգա իրա մոտ ամեն ինչ։ Հերթը հասավ կանաչիներին, ավելի պարզ ա, որ ինքը չի գնում։ Վերցնում ա, կոպիտ ասած, երկրորդ ձեռք վաճառում։ Մի հատ մենք իրան տխիլ ենք ասում, նույն ինքը պնդուկ։ Էս, նայեք, ցուցափեղկ է իրա, այն որ տեսեք, ալկոգելով, մաքրելու հեղուկներով, բացվելու, փակվելու ժամից հետ։ Խնդրեմ, մի հատ նայեք, ժողովուրդ, ինչքան, չգիտեմ, ինքը իրա տեսակը, մարդ տեսակը, արարող ա, ստեղծող ա, ովքեր ճանաչում են իրան, այն որ գիտեն, որ տարբեր բնագավառում աշխատել ա, իհարկե, մինչև հասել ա այս գործին։ Իսկ ես որ մտնում եմ իրա խանութ, գժվում եմ իրա թթուների հոտի համար։ Հլա դուք մի հատ նայեք, էս ինչ ա կատարվում։ Թթու կա, չէ, որ կարա երեսը փառ բռնի, չգիտես ինչ, մի հատ նայեք։ Մի հատ դուք նայեք։ Այն որ գժվելիք ա, էս սխտորի թթու ա։ Ուֆ, հոտը համով ա։ Էս սխտորի միջուկ ա, անգին դուք, էս կաղամբի հետինը, հա։ Մենակ էս կնիկը ամանչում ա, որ իրա սիրուն դեմքը հայտնվի YouTube հարթակում։ Բա էս շշերի տակին ի՞նչ ա։ Սառույցի համար եմ դրել, սառույց ա։ Հա, սառույց ես դրել, պարզ ա։ Տեղը տաք ա։ Էս էլ ա սխտորի թթու, լա մի հատ դուք նայեք, այն որ, ես չգիտեմ, պանիրների մասին էլ դե նախօրոք եմ, չէ, ասել, եթե Նարեկը զգամ ես հյուր, կամ վերջ էլի ասեմ, Նարեկ ջան, ցավդ տանի, հոգորը ինչ ուղարկեմ, հոգոր անգին տոտայի մոթալից, ուրա ունես են բաց մոթալից, էս լա մուգն ա, բացն էլ սառնարանում ա պահում, էս պարզ ա, որ ասել եմ, տեսեք, մառլեն կողքը դրած, որ երեսի փառերը հավաքի, դե գիտեք, էլ դոշապ, էլ մեղրներ, էլ չգիտեմ, լա սպասեք անցնեմ էլի, նկարելն ա, նկարելը օպալա, եկեք հերթով, պորտմանը ստեղ եմ դնում անգին տատ, նայեք, կոնի մեղր, մուրաբա, էս իսկական մեղր, էս մուրաբա, շիշկի մեղր, էս չեչով մեղր, հերթը հասավ համեմունքներին, վերջը կանաչեղեն, տնական ձու, ստեղ սրանք սենց, հիմա գնացինք պահածոների մոտ, ժողովուրդ ջան, որը ինքն ա փագում, որն էլ Ինձանից, Պետրոսից, Մարտիրոսից վերցնում է ու վերավաճառում։ Մի հատ նայեք, ասենք, ու պարզա որ ամեն բան չի, չէ, վերցնի։ Մի հատ ելակի գույնին նայեք։ Էս ինչ ա, էս դեղինը։ Դեղց ա, թե տանձ, անգին տոտ։ Դեղց։ Էս բա, էս ով ա։ Աջիկը։ Էս աջիկ այա։ Խաղողի տերև, կիլոյով թուփ, չրեր։ Հերթը հասավ էս անկյունին, սիրելի հետևորդներ։ Մի հատ նայեք, ինչքան հավես բան ա։ Եգիպտացորենի մարինատ, պղպեղի մարինատ, մի խոսքով մեղրներ, կոֆեի ջազվեն, որ են մտնողին առանց հյուրասիրելու սուրճի, ինքը երբեք բաց չի թողա, որ Ալեքսս, այ երբ որ Նիկան եկել էր, մենք սեղան էինք գցել, ասում ա, պապա, այ պապա, մի բան խնդրեմ, Նիկան ասում ա, ասա, ասում ա, կլինի, որ անգին տոտ այս կանչենք խորոված ուտի։ Այ այդքան ինքը հարգանք ու սեր ունի, թե մեր տանը, թե շրջապատը։ Էնպես որ, ժողովուրդ ջան, համեցեք։ Իսկ ես էս պահին ինչ եմ անում, մի հատ տոպրակ եմ վերունում, ասած մեր գողեցիներին, ու թուզը նորից չէ՞ եկալը։ Գնա, էս նեկտարինն ա, տեն օրվանն ա, գինտոտ, թե այսօր կարող ա մի քիչ էլ նեկտար վերնեմ, կաֆե կանեմ, բայց, եկեք, ուֆ, բա սրանց ոնց չուտես, տանես ու չուտես։ Նայեք, սիրուն, այն որ ուզում ես էլի, տանես ու համը տենաս, տատս կասեր նուբգար բան ա, բա չտենանք համը, բա իմ Ալեքսը համը չտենա, ինչ կասեք, օպա, ասենք էս, հերիք ա լավ։ Էս լայն թուզը։ Ընտրիր։ Եմիշ ունես։ Նայեք։ Էս էլ, էս դեղինն ա, չէ՞, անգին տոտ։ Մի հատ էլ եմիշ տանեմ։ Պատուհան, պատուհան։ Պատուհանից տակ, էս էլ նայեք, առանց ծաղիկի մարդը կյանք չունի։ Ասում եք, էլի։ Այ Տեր Հիսուս, այն էլ Մարիամ Աստվածածինը, մի խոսքով ժողովուրդ, եկեք, համեցեք, համով գնումներում։ Ես մի հատ էլ եմիշ վերցնեմ, գնացի տուն։ Այ որ այն իր սիրուն դեմքն էլ տենայիք, չէ՞, կասեիք, որ այս կնոջ համ տեսքն ա գրավիչ, համ խոսքը, համ էլ ապրանքը։ Այնպես որ համեցեք։ Էս էլ կիտրոն, հələ կիտրոնները չէի տեսել։ Տեսեք, առողջ, հատնտիր։ Ջրերը դե մի քիչ ժամկետ անցեն։ Էս ընդեղ են։ Էս կողմում էլ, տեսաք, այն 700 դրամ։ Լավն էլ դե մի քիչ ավելի լավ գին ա ունենում։ Էս էլ սենց նոր ինչ դեղցը ջան։ Դեղին պամիդոր։ Սենց բաներ, մի խոսքով։ Չուչխել, հələ ասեք տեսնեմ, ովքեր են շատ սիրում, այն որ ես անտարբեր չեմ կարա մնամ։ Էս էլ կոնի փոշի-մոշի ա, չէ՞, անգին տոտ, էս յաշիկի մոտ։ Ուրց, ավելուկ, ռեհան, էլ չասեմ, էս վերևի դարակները, տեսեք, խնամքով, Նայեք, էլի մի հատ նայեք։ Մի գծի վրա, այն որ ասում է շարքով, կարգով, հերթով։ Ինձ թվում է ամոթ չի սրանց մասին էլ բարձրաձայնելը, որովհետև եթե սրանք չլինեին, խանութում ճանճերը հերթ կկանգնեին։ Այ սենց էդ սեզոնն է։ Մի խոսքով, այս լոգայով էլ ավարտեմ, եկեք համեցեք, վայելեք, համ հանգստացեք, համ համեցեք, համ զովացեք, համ էլ վայելեք։ Կհանդիպենք օրվա վլոգում։ Պակա-պակա։